Տիկին Խոջամիրյան, խնդրեմ դուք էլ ձեր գնահատականը տվեք, հատկապես որ Աբովյանի տուն թանգարանը արդեն երկրորդ անգամ է, որ հանդես է գալիս որպես Գրքի Երևանյան փառատոնի կազմակերպիչ, եւ ընդհանրապես թանգարանները բավական ակտիվ են Գրքի փառատոնում, նրանք ներկայացնում են նաեւ իրենց հրատարակչական արտադրանքը, որն է այս փառատոնին մասնակցելու մոտիվացիան թանգարանի համար։ Շնորհակալություն, նախ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել նախարարությանը այս պատասխանատու գործը մեր թանգարանին վստահելու համար։ Կարծում եմ դրամաբանված եւ արդարացված է, որ երկրի գլխավոր դրական իրադարձության կազմակերպման պատասխանատու գործը վստահված է հենց նոր գրականության հիմնադրի անունը կրող կառույցին։ Մեզ համար սա շատ պատվաբեր աշխատանք է, քանի որ հնարավորություն է ընձեռում ինչ-որ չափով մեզ գալ Աբովյանի զուրկ գործի արժանի շարունակողներ։ Ոչ միայն Խաչատուր Աբովյանի թանգարանը, այլև շատ թանգարաններ, հատկապես գրողի հուշային թանգարաններ եւ գրական թանգարաններ ակտիվ միացել են Գրքի Երևանյան Գրքի փառատոնին, եւ սա շատ ողջունելի փաստ է։ Շատ թանգարաններ ունեն իրենց հրատարակությունները, ունեն հրաշալի գրադարաններ, այդ թվում եւ Խաչատուր Աբովյանի տուն թանգարանը իր բացօթյա գրադարանով, որը այդքան հայտնի չէ ընթերցողի լայն լսարանի։ Գրքի փառատոնը եւս մեկ հնարավորություն է, եւս մեկ լսարանի ներկայանալ թանգարանների համար իրենց գրական գործունեությամբ։ Եվ հայտնի փաստ է, որ հասարակության հոգևոր հասունության գլխավոր չափանիշը գրքի հանդեպ ունեցած վերաբերմունքն է։ Այս վերաբերմունքը մեր հասարակության մեջ բարեբախտաբար տարեց տարի եւ ակնհայտորեն ավելի բարելավում է, եւ ես ուրախ եմ, որ գրքի մեծարման օրը այլևս միայն գիրք նվիրելու օրը չէ, սա հրաշալի հնարավորություն է ընթերցող գրող, հրատարակիչ, թանգարան եւ առհասարակ ընթերցասերների այս շղթայական կապը ապահովելու։ Քաղաքը իսկապես կարծում է, շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն։